Այսօր մենք խոսելու ենք հորտավարությունին, հորտավարության մասին ուսումնական տեսանկյունից։ Եվ իրականում դենց մտածում եմ, որ հեչ այն թեման չէ, որի մասին ընդհանրապես կուզեի խոսել կամ որի մասին ընդհանրապես արժե խոսել։ Եվ ի տխրություն մեզ մենք այն ժամանակներում ենք ապրում, որ ոնցում ենք ստիպված եւ պարտավոր ենք անգամ խոսել նման թեմաների մասին։ Եվ փորձում ենք հիմա դիտարկել հենց ինչու ենք ստիպված խոսում այդ թեմայի մասին եւ ինչ կարելի է անել դրա հետ, որպեսզի վաղը ուշ մենք նախ այդ թեմայից այլևս ստիպված չլինենք խոսել, եւ մյուս կողմից որ անգամ այս թեման նպաստի մեր հոգեոր զարգացմանը։ Եվ այդպես փորձեցինք վերցնել ոնց որ պարզ քայլերից, մտածում էի, որ հա վերջին 20-ից սկսած, այսինքն 20-21-22 թվերը, ինչքան դենց մի տեսակ շատ ավելի խտացյած չարիքի մասին արդեն խոսում ենք, եւ եթե մինչեւ 20-ին ու մենք կարող ենք ինչ-որ մի բան պլյուս մինուս հաշվել, այսինքն տեսնում ենք 20-ը, տեսնում ենք 20-ի տարապանքը, այդ շատ բաներ ակնհայտ չէին, հետո մենք սկսեցինք խոսել, որ մենք արդեն 20-ի հետևի կողմում ենք, եւ չարիքը ավելի ու ավելի է խտանում։ Եվ այդ ժամանակից ի վեր տարբեր դասախոսություններ ենք ունենում, որոնք որ այս կամ այն ձևով խոսում են հենց ինչպես ապրել չարիքի ժամանակ, ինչպես կարողանալ պահել առանցքը եւ ինչպես չընկնել չարիքի բեռի տակ։ Եվ դա իրոք լուրջ հարց, որովհետեւ մենք չենք կարող, մենք ամբողջ աշխարհի մասն ենք եւս, եւ կարողանալով, ձգտելով, աշխարհում լինելով, թեևս աշխարից չլինելով, մենք այնուամենայնիվ ապրում ենք այս աշխարհի կանոններով, ինչ-որ ձևով, թեկուզ հորիզոնական դաշտում, եւ մենք պարտավոր ենք պատասխանատվություն կրել յուրաքանչյուր մակարդակում, յուրաքանչյուր պահին։ Եվ քանի որ դա փորձում ենք հասկանալ, ոնց որ տարբեր դասերին այդ թեմային անդրադարձել ենք, հիմա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մենք դեր ունենք տանելու այդ ամենը։ Եվ հիմա փորձում ենք այլ արքայ դիտարկել պատերազմը, հետո կորոնավիրուսը, մյուս ինչ-որ տարբեր էպիդեմիաներ, որոնք որ անխուսափելի են, գլոբալ տաքացումը, ընդհանուր ագրեսիան, որը որ աշխարհում ավելի ու ավելի է խտանում, պատերազմներ, որ դեռ սպասվում են բոլորին, GDP պակասը, որը որ էլի ակնհայտ է, եւ այդպես շարունակ, այսինքն այն չարիքները կարելի է թվարկել անընդ մեջ։ Բայց մենք միշտ ասում ենք, որ մեզ ավելի շատ հուզում է ոչ թե շոշափելի չարիքը, այսինքն դաշտի չարիքը, ինչքան մարդկանց սրտերի չարիքը, որը որ գնալով էլի ավելի ու ավելի է սկսում արտահայտել։ Եվ նորից դա մի կողմից անխուսափելի է, որովհետև վերջին անգամ Տիբետում մեկի հետ խոսում էի, հեռախոսով, ասում եմ, մենք ձեր նկարագրած դասական չարիք դժողքում ենք, որտեղ շոկ է, չարիք է շուրջը, ջղայնություն է շուրջը, եւ առանձնապես ելքը չի երևում։ Ու այդ ամբողջ նկարագրություններով մտածում ես, հա, պատերազմներ եւ այն, այսինքն դասական դժողքի նկարագիր։ Մենք ես չի տրտմեցնում։ Մենք չենք ընկնում տրտմության մեջ, ընկալելով հանդերձ, որ մենք դժողքի մեջ ենք։ Բայց այնուամենայնիվ շատ կարեւոր է, որ մենք անվանենք իրերը իրենց անուններով, նորից եւ նորից։ Եվ այդպես մտածեցի, որ լավ, անընդհատ մտածում ենք, որ դժվար է մարդկանց հետ խոսելուց անգամ գտնել այն առանցքը, որին դու կարող ես որոշակի ձևով հասցեագրվել։ Շատ դժվար է որևէ բարոյական հենքեր անգամ գտնել, որ մարդկանց կարողանաս ինչ-որ մի բան վկայակոչել, ասես, որ դու չես արդյոք, որ այս արժեքներին պիտի դավանեիր եւ այլն, դա աստիճանաբար ընդհանրապես դուրս է մղվում դաշտից։ Սա հիմնական չարիքներից մեկն է։ Եվ հետո սկսում ես մտածել, իսկ եթե նայում ես արդեն ոչ թե մարդկանց առանձին, այլ համակարգային ձևով, եւ համակարգի չարիքը փորձում ես գտնել, ապա որոշակի ձևով տեսնում ես, որ այդ համակարգային չարիքներից մեկը հենց ժողովրդավարությունն է։ Եվ հիմա փորձում ենք դիտարկել, ինչու է ժողովրդավարությունը չարիք։ Դիտեք, տարբեր աստիճաններում, տարբեր մակարդակներում, երբ որ մարդիկ խոսում են, մի անգամ Չերչիլն է ասել, դրանից հետո անընդհատ Չերչիլին այդպես են ցիտում, ոչ միշտ զայհանում, դուք ինչ կա ցիտելու Չերչիլին։ Ինչի՞ ենք մենք մտածում, որ Չերչիլը հենց այն մարդն է, որին պետք է անընդհատ մեջ ցիտել։ Ո՞վ է ասում։ Ինչ մեծ զորությունների տիրապետում էր Չերչիլը, որ մենք անընդհատ իրան ցիտում ենք, երբ որ ասում ենք, որ դասական, հա՞, դեն ժողովրդավարությունը վատագույն համակարգից մեկն է, սակայն դրանից ավելի լավը մարդկությունը դեռ չի կիրառել։
չի գորի, մենք իրարման համար։ Եվ եւ մեկնաբանությունները սկսում ես կարդալ ու գալիս է դրան, որ ճնշող մեծամասնությունը մեկնաբանների ասում է, որ մարդկությունը ստիպված է հաճախ առաջնորդվել ոչ թե բարի ընտրությամբ, ոչ թե ճիշտ համակարգի ընտրությամբ, այլ չարյած փոքրագույնի։ Եվ մենք գալիս ենք նորից այս անտեղ չարյած փոքրագույնի թեմային, որը որ տարբեր ժամանակներում, տարբեր մակարդակներում բոլորին հուզում է։ Անձնական մակարդակում, չգիտեմ, սովորական, սոցիալական մակարդակներում եւ մինչեւ ամենաբարձր։ Մենք մերժում ենք չարյած փոքրագույնը։ Մենք չունենք չարյած փոքրագույնի ընտրություն։ Ընդհանրապես, դա կեղծ է, գոյություն չունի նման իրավիճակ եւ չի կարող լինել աշխարհում այդպիսի իրավիճակ, որում դու հայտնվում ես այն ծուղակում, այն ճամփաբաժանին, որտեղ քո միակ ընտրությունը լինելու է կամ չարիք, կամ չարիած փոքրագույնը։ Չի կարող լինել աշխարհի այնքան չար մոտեցում, որ դու այլ ընտրանք չունենաս։ Դու կարող ես կույր լինել այնքան, որ չտեսնես այլը։ Դու կարող ես չարացած լինել այնքան, որ ինքդ մտածես, որ դու ընտրում ես չարիած փոքրագույնը, ոչ այլ տարբերակ։ Որովհետև մենք միշտ ասում ենք, որ ցանկացած բան ինչ տեղի ունենում, տեղի ունենում ի վերջո հանում է զգացման, նույնիսկ եթե այն ծանր է, բայց ոչ չարիք։ Դու չես կարող ընտրել չարիք և մտածես, որ դա կնպաստի քո զարգացմանը։ Դու կարող ես դիմակայել չարիքի և դա միայն կնպաստի քո զարգացմանը։ Սա շատ կարևոր է և այստեղ սկսում ես մտածել, ինչին բերեց մեր փոքրիկ, փոքրիկ երկրում, որ աշխարհի քարտեզի վրա առանձնապես չի երևում, որ երբ որ այդ թվերով նկարագրում ես ու սկսում ես մտածել, չէ, ամբողջ աշխարհի մի մասն ենք միայն, չի սփոխում մեզ, որ ամբողջ աշխարհում վիճակը վատ է, նայում ենք մեր երկրին, հետո մտածում ենք ամբողջ աշխարհի մասին, և նայում ենք մեր մոտ, ինչին բերեց չարյած փոքրագույնը, մեծ չարիքի։ Չարյած փոքրագույնը ունակ է վերել շատ ավելի մեծ չարիքի, քան քո այն իբր թե ընտրությունը, որ դու ընտրում ես չարյած փոքրագույնը։ Մենք բազմիցս խոսացինք, որ փոքր չարիքները կուտակվում են և դու չես տեսնում, թե ինչպես են կուտակվում, որովհետև փոքր են և ի վերջո դառնում են բեր, որի տակից դու դուրս գալ այլևս չես կարող։ Մենք սա անընդմեջ ցիտում ենք, դա 3000-ամյա պատմություն ունեցող արտահայտությունն է Իջինգի մեկնաբաններից մեկի։ Մենք դա ցիտում ենք միշտ, բայց մեր աշխարհում, մեր ժամանակներում այդ չարյած փոքրագույնի իբր ընտրությունը ակնհայտ է։ Երբ որ մարդիկ մտածելով, որ Հայաստանի պարագայում արդեն չընտրենք նախկինները, որպեսզի նախկինի չարիքը, թալանը և այլն չկրկնվի, ընտրենք չարյած փոքրագույն տգիտություն։ Տգիտությունը չի կարող լինել չարյած փոքրագույն, չէ, ամենևին հանկարծ չմտածեք, որ դա նշանակում է նախկինները իմաստության գագաթնակետն էին։ Բայց այս տգիտության չարիքի արդյունքը եղավ այն, որ մենք կորցրինք ամբողջը և գնալով ավելի ու ավելի ենք կորցնում։ Դրա համար մտածել, որ չարյած փոքրագույնը ի վերջո կարող է բերել վարին, ծիծաղելի է, առնվազն ծիծաղելի է։ Բայց երբ որ խոսում ես մարդկանց հետ ու նոր ստեղից սկսում ես հասկանալ ժողովրդավարության չարիքը, որովհետև մենք տարբեր դաշտերում, երբ որ խոսում ենք հավասարության կամ այլ մի մասին, դա էլ է ծիծաղելի, հիմա կփորձենք դրան անդրադառնալ, բայց ժողովրդավարությունը ինքը ունի աշխարհի ինչ-որ պետական կառուցվածք, չէ, այսինքն կառավարման մոդել չէ միայն, ինքը բերում է արժեքային համակարգ։ Ժողովրդավարության արժեքային համակարգը ամբողջությամբ քայքայված է այլևս։ Մենք չենք կարող գտնել և ոչ մի տար, որ կհանենք ու կասենք, այսա դեռ լավն է մնացել։ Ինքը քայքայվել է լրիվ համասեռամոլության, իբր թե հավասարության, կրթության համակարգի բացարձակ փլուզման, որովհետև չգիտեմ, գնահատման համակարգի հանման և այլնի հետ միասին, քայքայում է պետությունները։ Հիմա մեր կարող ենք մենք պատկերացրել աբստրակտ պետություն, որում որ ամբողջ համակարգը աշխատում է այնպես, որ ընդհանրապես կարևոր չէ ով է իշխանության գլխի։ Հնարավոր է նման մոդել պատկերացնել և նման երկրներ կան, իրոք կան, որում որ առողջ համակարգ է, ինքը տենց իրա համար ֆռում է մեխանիզմի այդ փոքրիկ վինտիկները, ֆռում են անկախ դրանից, թե որ մի ինչ-որ մեկն է հայտնվում իշխանության գլխի։ Նույնիսկ եթե ինքը հայտնվում է զուտ ինչ-որ պ
Պրինցիպ փոխուրից մի պատճառով։ Մեր երկիրը այդ երկրների դաշտին չի կարող պատկանալ։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ նման ճոխություն, որ սուտ պոպուլիզմով ինչ-որ մեկը հայտնվի իշխանության դուրս։ Եվ հիմա եթե մենք այդպես դիտարկում ենք, ապա մենք, հա, մարդկանց հետ խոսում ես, հասկանում ես, որ պարզ մարդկային բարդույթներն են, որովհետև երբ որ, օրինակ, մեր հետ երբ որ վիճում են, շատերին վիճում են, ասում են, ով որ հիմա Նիկոլի դեմ է, նա կողմ է նախկիններին, ծիծաղելի է, դա ասում են մարդիկ, ովքեր գնում էին պաստառներով, գոռում էին Սերժը, մեր Սերժը և այլն, հիմա ասում են, որ մեզ զորով տանում են, չտարվիք, միշտ ասում են, չտարվիք, ես հիշում եմ, երբ որ ընտրությունների ժամանակ ես միշտ ընդդիմադիր տեխնատուների վստահած անձին, միշտ ինչ-որ չարիքի տակ էի ընկնում, որովհետև միշտ կամ խփում էին, կամ հետապնդում էին, կամ ինչ-որ մի բան, ու ես միշտ այդ մարդկանց ասում էի, լավ, դուք սովորական մարդիկ, ոնց եք ձեզ թույլ տալիս այդ լծոնել քվեաթերթիկները ի օգուտ այս ինչիների, իրենք միշտ ասում էին, ոնց, բայց մենք պիտի ընտանիք պահենք, մենք պիտի ապրենք, հիմա գոնե մի խոսացեք։ Այդ բոլոր մարդիկ, ովքեր ընտանիք պահելու համար ընտրում էին չարիքը, բայց հիմա իբր թե փորձում են իրենց այլ ներկայացնել, գոնե լռեն, գոնե առնվազն պարզապես լռեն, բայց չեն լռում, և վերջի անգամ մեկի հետ վիճում եմ, և մեկին ինքը ասում է, ասում համաձայն եմ, շատ վատն է ներկայիս համակարգը, բայց համակարգային կոռուպցիան հեռացրել, ես չգիտեմ ինչի նշանակում համակարգային կոռուպցիան, երբ որ ինքը ասում է, այո, տեղում բոլորը թաղանում են, բայց համակարգային կոռուպցիան չկա, ես չգիտեմ դա ինչ է նշանակում, բայց ենթադրենք, դա նշանակում ես գիտեմ մի հատ շատ տհաճ զուգահեռ եմ պատկերացրել, գալիս ես տուն, ուզում ես մտնել քո դուրը, կամ քո մուտքի դուրը, և տեսնում ես ամբողջ թրիկ է լցված, մեծ, շատ, և դու ոչ մի կեր չես կարող մտնել քո տունը, չես կարող, որովհետև թրիկ է լցված, թրիկ, որ դու չես ուզում անցնել, ու այդ պահին հայտնվում է մեկը կողքին, ասում է, այո, ես իշխանությունները լցրել են այս թրիկը, բայց փոխարենը այս տիպի ճիճուները հեռացված են, և ինչ, ես պիտի երջանկանամ դրանով, նույնիսկ ենթադրենք, ես այդ ճիճուների անունները գիտեմ, տհաճ, ուժը դիպուկ զուգահեռ է, անհնար է, չենք կարող, մենք չենք ինչ-որ բաներ փնտրում չարիքի մեջ և փորձում ինչ-որ որակումներ տալ, չարիքը անվանում ենք չարիք և անցնում ենք հաջորդ քայլին, հիմա հաջորդ քայլին անցնելիս, երբ որ հիմա օրինակ փորձում են անգամ դպրոցներում, կրթության ընդհանրապես համակարգում, գիտեք, աշխարհում են, հա, որ այս պարագայում ոչ մեկին չի կարելի ցույց տալ, որ ինքը ինչ-որ մի բան ավելի քիչ գիտի, որպեսզի ինքը հանկարծ ստրեսի մեջ չընկնի, մեկ, երկրորդը, մարդ արարում է, և այդ արարմանը չի կարելի անում տալ, եթե ինքը մի հատ կետիկ է նկարում, որովհետև ոչ մի այլ բան նկարել չգիտի բացի կետիկից, ապա դու չպիտի հանգարես իր արտահայտմանը, որովհետև դա բխում է իր սրտի խորքից, և այդպես շարունակ, արդյունքում մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք, բայց մենք պիտի իրոք կարողանանք խիստ դատել, ես շատ ուրախ եմ, որ մարդիկ փորձում են ինքնադրսևորվել տարբեր ձևերով, բայց թող այդ ինքնադրսևորվելու ձևը չպարտադրեն բոլորին, իսկ եթե պարտադրում են, դե իրենց համակարգով շատ հեշտ է իրենց համակարգը քանդել, թող նոբելյան մրցանակ տան մեզ, ուրիշ, եթե չեն ինք շատ վիրավորված կզգան, որ դա մեր ինքնավուխ դրսևորվում է, եթե չեք տարիս, ուրեմն տարյան ջատում եք, և այդպես շարունակ, կամ համերգ է, ես շատ վատ եմ նվագում դաշնամուխ, լավագույն դեպքում ինչ-որ բաներ, կարողանան բախի նման, ոչ թե ասկանում, այն բախանելու, բայց դա իմ սրտի պորտկումն է, և թող մեծագույն համերգներ կազմակերպեն իմ սրտի պորտկման դրսևորման համար, և այդպես շարունակ, ծիծաղելի է, և կարելի է հազար անգամ դրա մասին խոսել, բայց մեզ հետաքրքիր չի, մեզ ավելի շատ հետաքրքիր է, մենք այդ ամենին ինչպես դիմակ ենք, և նայեք ինչ է տեղի ունենում, PR-ը իրոք տիրապետում է աշխարհին, և գնալով ավելի ու ավելի նույնականացվում է ամբողջ, և մարդիկ, ովքեր որ գուցե ավելի առողջ էին դատում, գուցե գոնե խորհում էին, ես չեմ ասում, որ ճիշտ էին դատում, թե սխալ, իսկ ես դատում եմ ճիշտ, ես դատում եմ, տարբերությունը ոչ թե ճիշտ ու սխալի մեջ է, այլ դատողության արկայության, այդ արդեն չեմ էլ խոսում ընդունակության, արկայության, որովհետև այս կա
դատելու չէ, որևէ վերլուծություն, որևէ առողջ մտածելու process գոյություն չունի։ Այդ ժամանակ դու նայում ես ու տեսնում ես, որ իրոք դեմքերը սկսում են նմանվել իրեն։ Իրոք այդ մատրիցայի, որ եւ մի դեմք բոլորի համար, ասես սկսում են գործածվել։ Լավ, մտածում ես, լավ, դա պիարն է եւ այդպես է լինում։ Հետո նայում ես սոցիալական ցանցեր, դրա մասին արդեն խոսացել ենք, որ ընդհանրապես ոչ մեկ այդպես բան, այլևս ոչ մեկ կարդացող չէ, ընթերցող չէ, բոլորը մեկնաբաններ են կամ քննադատներ։ Այդ ոչ մեկ չի արարում, բոլորը միայն քննադատում են։ Ընդ որում քննադատում են ինձ ո՞ բան, կադրով, ոնց որ մենք շատ տխուր վիդեոներ ենք սարքել, բայց քանի որ նկարը ինչ-որ աղոտքի նկար է, բոլորը դա կգրում էին ամեն, ընդհանրապես սարսափելի վիդեոերի եւ այդպես շարունակ, այսինքն արդեն ոչ մեկ չի էլ խորանում անգամ 1, 2, 3 րոպե անցնել։ Սա շատ ավելի ուղղակի մտահոգիչ է։ Եվ մտածեցի մի քիչ ավելի ծայրահեղ վերցնեմ։ Պլանկան գցենք շատ ավելի ծայրահեղ։ Ինչու 5 տարի առաջ, ես հիշում եմ, ինչու ժամանակաշրջան, հիմա մտածում եմ կարող է դա 2000 թիվն էր մոտենում եւ ասում են, որ 2000 թիվին կլինի աշխարհի վերջը, միգուցե դրա պատճառով, չեմ հիշում արդեն։ Բայց հիշում եմ, որ ինչ-որ ժամանակաշրջան կա, որ անընդհատ սատանայի, անտիխրիստի մասին կինոներ էին սկսել նկարել։ Չգիտեմ, կարող եք հիշեք, ինչ-որ մի ժամանակ։ Հիմա որ փորձում եմ մտածել, գուցե որ 2000 թիվ եւ գուցե ինչ-որ բաներ, հետո զարմացան չէ, որ չխանգվեց։ Իսկ միգուցե խանգվեց։ Իսկ միգուցե հիմա մտածնի դա։ Հիշում եմ, գիտեք ինչի հիշում, որ երբ որ սոցիալական քարտերը նոր դրեցին շրջանառության մեջ, մեծ բողոք սկսվեց, ու ես այդ բողոքի մասն էի, որ համարներ են տալիս մարդկանց, ու քանի որ աստվածաշնչում կար, հենց անտիխրիստի մասին կար, որ եւ բոլորը համարներ կունենան, մենք հրաժարվում էինք։ Ես իմ սոցիալական քարտ այդպես էլ չեմ ստացել, եւ միայն վերջերս, երբ որ ID ստացա, այդ ժամանակ հայտնաբերեցի, որ ոնց ուզում արի, նա ID-ի վրա ես ունեմ սոցիալական քարտի համար, ոչ այդ հրաժարվել չեմ ունեցել, եւ իրի մարդիկ կային երևի թե, որ հրաժարվել են, բայց ծիծաղելի է, հիմա իհարկե ծիծաղելի այդ փոքրիկ բաներով դու չես կարող պայքարել ամբողջ համակարգի դեմ։ Հետո սկսեցի մտածել, այլևս դրա մասին քիչ են խոսում, որովհետեւ կարող ենք արդեն ապրում ենք անտիխրիստի ժամանակ, մենք ինչ ենք մտածում, որ դա պիտի լինի մի հոգի, որին մենք ճանաչենք, ո՞վ Աստծո։ Չարիքը տարբեր դեմքերով է գալիս։ Ու դրանից սկսեցի մտածել, որ մենք պիտի կարողանանք չվախենալ, չանհանգստանալ, բայց ինչ կարող ես դու դնել այդ ամբողջ չարիքի դեմ, երբեք ոչ չարիքով պայքարելը, անգամ երբեմն ոչ պայքարելը նույնը։ Կարողանալ մնալ հավատարիմ քո գաղափարներին, այն արժեքներին, որոնց որ դու դավանում ես, ի հեճուկս ամբողջ աշխարհի հոսանքի։ Այս սա շատ ավելի լուրջ է, քան մնացած ամբողջ, որտեվ երբ որ դու սկսում ես ինչ-որ անընդհատ հակառակել, հնարավոր է, որ դու պարտվես դրանում, կամ հնարավոր է, որ դու չտեսնես, թե ինչպես են իրենց այդ տարբեր բաները անցնում քո մեջ, եւ դու այլևս չես զգում, թե ինչպես ես դու ընկնում չարիքի մեջ։ Բայց կարողանալ ամուր մնալ բարի դաշտում շատ ծանր է, շատ դժվար է, բայց միակ ճանապարհն է։ Եվ երբ որ մտածում ենք իրենց չարիքի հիմնական մեխանիզմը որն է, ժողովրդավարության մեջ դա շատ հերևում է։ Սուտը, ասման սուտը, ամեն ինչում, բոլոր դաշտերում, անընդմեջ սուտը։ Բայց գիտեք, սուտը, մենք օգտագործում ենք սուտ բառը, բայց մենք պիտի հասկանանք, որ սուտը, երբեմն դու դես ակնհայտ սուտ, դու կարողանում ես բռնացնել, բայց չէ, նենգափոխությունը, կեղծիքը, նենգափոխությունը, այն փոքր տարիերը, որոնք որ սուտի մասն են, բայց որոնք որ ակնհայտ չեն երևում, որովհետև դու մտածում ես ինչ-որ արժեքի մասին, բայց դրա տակը բացարձակ այլ բան են ասում։ Եվ հիմա մենք կփորձենք հենց դա դիտարկել, բայց երբ որ սուտի մասին խոսում ենք, միշտ մտածում ենք հեսա։
Նորից ու նորից ցիտերով Աստված աշուն չես բարեգային, որովհետև խոսեցինք Անտիխրիստի մասին։ Մենք նույն բաներն ենք միշտ ասում. Դուք Սատանայի զավակներ եք եւ ձեր հոր ցանկություններն եք ուզում կատարել, թեև նա իսկ զբանե մարդասպան էր եւ ճշմարտության մեջ չմնաց, քանզի նրա մեջ ճշմարտություն չկար։ Եվ երբ նա սուտ է խոսում, խոսում է Իրենը, քանզի նա սուտ է եւ ստի հայր։ Ու սա անընդ մեջ հենց սա է, որ մենք տեսնում ենք բոլոր դարձերում։ Եվ մտածում եմ, որն է ամենամեծ կերտիկը, որ իրենց տարբեր մանկարդակներով ներկայացնում են, հավասարությունը։ Հավասարությունն է ամենամեծ կերտիկը, որով մենք խաբեցինք։ Եվ հիմա եկեք փորձենք հենց ուսումնիչի տեսանկյունից դիտարկել, թե ինչու ինքը սուտ։ Երբ որ մենք դիտարկում ենք զուտ հավասարությունը, մենք սկսում ենք ասել, որ մենք ուսմունքում ունենք նմանը, շատ մոտ, եւ մենք կարող ենք սխալվել, որովհետեւ նրանք շատ նման են։ Հավասարելիությունը եւ հավասարությունը բացարձակ տարբեր բաներ են, չնայած որ կարող են նման լինել եւ դժվար չէ սխալվել։ Հավասարելիության մակարդակում, երբ որ մենք խոսում ենք հավասարելիության մասին, եթե խոսում ենք անգամ անսահման, հա, անչափելի հավասարելիության, մենք ասում ենք, որ ըստ էության մենք բոլոր ունենք Բուդդայիություն, եւ ըստ էության Բուդդայիության մեջ մենք հավասարելիության մեջ ենք, եւ դրա համար մենք ասում ենք, որ քանի որ հավասարելիության մեջ ենք, մենք բոլորս ստանում ենք մեծագույն կարիքցանքի շնորհներ, մենք բոլորս, բոլոր շնչոխիակները ստանում են այն մեծագույն ավետարանը, որ արտնացումը հնարավոր է, որ արտնացումը եւ բուդդայությունը մեր մեջի, եւ դրա համար մենք կարող ենք արտանալ։ Սա ուսմունքի լեզվով, մենք կարող ենք քրիստոնեության լեզվով ասել, որ մենք արարված ենք Աստծո կերպարանքով եւ նմանությամբ, եւ դրա անով եւս հավասարելիության մասին խոսելը իմաստ ունի, որովհետեւ իրոք հավասարելիությունը։ Բայց մենք նաև ասում ենք, որ ամբողջն այնքան հրաշալի է բազմազանությունը, ամբողջի բազմազանությունը եւ Աստծո կողմից արարված յուրաքանչյուր էակի տարբերությունները։ Եվ դա հենց Աստծո արարման զորության հրաշագործությունն է։ Բուդդայականության լեզվով մենք ասում ենք ակնհայտ, մենք ասում ենք, եւ ամբողջ բազմազանությունը տաթղագատաների քարոզն է, իբարս ուսմունքի, որը ամեն ինչ պահում է։ Մենք հստակ հասկանում ենք դա։ Կարող է լինել նման, եւ մենք կարող ենք մտածել, որ դե եթե հավասարելիությունն է, ապա կարող է նաեւ լինել հավասարություն, եւ հենց մենք սկսում ենք մտածել հավասարության մասին, մենք կորցնում ենք հրաշագործությունը։ Մենք կորցնում ենք աստվածային հրաշագործությունը մի կողմից, եւ մենք կորցնում ենք տաթղագատաների քարոզը, որը արտահայտվում է բազմազանության տեսքով մեզ կողմից։ Հավասարությունը բացարձակ հավասարելիության հետ կապ չունի։ Եվ այստեղ սկսել եմ մտածել, որ լավ, եթե մենք ուսմունքի լեզվով չենք ասում, այլ խոսում ենք պրիմիտիվ հորիզոնական լեզվով, եթե ես մի քանի օր եմ ինքան անընդհատ աշխատում ինք անդարի պրոյեկտի վրա, որովհետեւ խոսում ենք Անտարկտիկի, եւ այդտեղից գալիս ենք, որ անտարը ի՞նչն է տալիս անտարը հիմնականը, այսինքն իր մեծ շնորներից, որ ինքը ջուրն է պահպանում, երկրորդը, որ ինքը հողն է, հողը ավելի լավն է դարձնում, հա, որակը, երրորդը բիոբազմազանությունն է։ Ինքը պահում է բիոբազմազանությունը, եւ եթե չի պահում այդ ամբողջ կենսաբազմազանությունը, եթե չի պահում, եթե տեսակները սկսում են պակասել, այդ ժամանակ ամբողջ աշխարհը սկսում է քայքայվել։ Եվ այստեղից գալիս է միջազգային մակարդակում արվող աշխատանքի սարսափը, որովհետեւ ձկների տեսակը սկսել է պակասել, եւ դրա համար ինչ որ ձկներ ուտում են, ու ձկներին ընդհանրապես պակասում են, եւ դրանից ամբողջ հատակը ծովերի սկսում է փդել, որովհետեւ տեսակները պակասում են, որովհետեւ ձկների հավասարության մասին եթե դու փորձում ես մտածել, դու տեսակներին ուտում ես, եւ այդ մի քանի տեսակները այլևս չեն կարող մաքրել ծովը բավականաչափ, և ջուրը սկսում է բխտորվել։ Մենք սկսում ենք խոսել, ենթադրենք թռչունների հավասարության մասին, թռչունների տեսակները կորցնում ենք,
Եվ դրանով ընդհանրապես այլևս չենք կարողանում մաքրել միջատներին։ Միջատներին, որոնք որ ևս քայքայում են ամբողջ տնտեսությունը, հա՞, գյուղատնտեսությունը։ Մտածում ենք, դե գյուղատնտեսությունը, ինձ մենք սնվում ենք գյուղատնտեսությամբ։ Եվ այդպես շարունակ, այսինքն որ դաշտից էլ որ դու խոսում ես, դու տեսնում ես դա, ու ես չեմ ասում ամենադասական է։ Այդ այն մշակույթի կիրառումը մյուս մշակույթում քայքայիչը ի սկզբանե, եւ դրա պայծառ օրինակներն են ինվազիվ ծառատեսակները, որոնք որ գալիս են շատ լավ փայլուն աճում են իրենց հողում, տնկում ես ինվազիվ ծառատեսակը մյուս հողում եւ ինքը քայքայում է քո ամբողջ հողը, քայքայում է քո ամբողջ ծառատեսակները եւ դարձում է քո երկիրը անապատ։ Եթե ծառատեսակներում դա աշխատում է, մենք ինչու ենք փորձում մեզ խաբել, որ գաղափարների դաշտում դա չի աշխատելու։ Աշխատեց, դարձանք անապատ մեր ուղեղների առումով։ Եվ հետո փորձում ենք մարդկանց հետ խոսել, բայց ի՞նչ խոսես։ Ձայն բարբարո անապատում այն առումով, որ ուղեղները դատարկվել են, սրտերը դատարկվել են, եւ դու ոչ մի բանի չես կարող վկայակոչել։ Սա այսպես, եւ գալիս ենք ուսմունքի դասական մոտեցմանը։ Ի սկզբանե բոլոր քայլերում, բոլոր աստիճաններում մենք խոսում ենք իերարխիայի առողջության մասին։ Մենք չենք կարող առանց իերարխիայի։ Մինչև որ մենք չենք ընկալում իերարխիայի սրբությունը, մենք ինչպես պիտի ընդունենք, որ ուսուցիչը ուսուցիչ է։ Մենք ինչպես սովորենք վստահվել ուսուցչին, եթե մենք իերարխիայի ընկալում չունենք։ Դրա համար իերարխիայի ընկալումը ինքը ոչ թե ինչ որ աստիճաններից է գալիս, ինքը բազային անհրաժեշտ պայման է։ Բավարար պայման չի իհարկե, բայց անհրաժեշտ։ Անհրաժեշտ նախապայման է, որ դու կարողանաս ընդհանրապես ընկալել ուսուցչին։ Ուսուցչին, ոչ թե տրեյներին, որտեղ տրեյները այն մարդն է, որը գիտի ինչ որ մի բան, որը չգիտի X-ը, բայց X-ը գիտի ինչ որ մի բան, որը չգիտի տրեյները։ Եվ այդպես իրարժան։ Մենք տրեյներ չենք։ Ուսմունքը ուսուցիչներով է փոխանցվում։ Ուսմունքի ճանապարհով մենք ուսուցիչների զորությամբ ենք քայլում։ Եթե մենք այդ իերարխիայի ընկալումը չունենք, մենք ո՞նց պիտի գնանք ուսուցչի հետևից։ Սա առաջին ֆունդամենտն է, եւ ֆունդամենտից հետո աստիճանները, մենք ասում ենք իերարխիայի ընկալման հետ, մենք շատ կարևոր է, որ միշտ տեսնենք մենք որ դիրքում ենք։ Հենվելով ուսուցչի վրա, սովորելով ուսուցչից, վստահվելով ուսուցչին, մենք գտնվում ենք ինչ-որ կետում։ Եվ այդ յուրաքանչյուր կետում մենք հասկանում ենք հետևյալը։ Մենք նայում ենք վերև, սովորում ենք նրանցից, ովքեր մեզանից բարձր են, վերցնում ենք օրինակներ, հասկանում ենք ինչ պիտի չանենք իրենց օրինակներով։ Նայում ենք ներքև եւ օգնում ենք նրանց, ովքեր մեզանից ներքևում են։ Ոչ թե նայում ենք ներքև, ասում ենք ես վերևն եմ։ Դա հավասարության կեղծ մոտեցումն է։ Երբ որ դու չես առաջնորդվում հավասարության կեղծ մոտեցումներով, դա դառնում է բնական։ Եվ դու զգում ես քո պատասխանատվությունը երկու ուղությունների առաջ, եւ վերևների եւ ներքևների, որտեղ այդ երկուսի շնորհիվ ես դու զարգանում։ Դու սովորում ես կարիքցանքը եւ դու սովորում ես իմաստությունը։ Ներքևից կարիքցանք, վերևից իմաստություն։ Առանց դրա հնարավոր չէ։ Եվ դրա համար իերարխիայի ընկալումը եւ ըստայդ հավասարության բացարձակ կեղծավորությունը մենք ընկալում ենք առաջին քայլերի մեջ, երբ որ գալիս ենք ուսումնասիրել։ Այս այն ժողովրդավարությունը ուսմունքի տեսակ է։ Ես դեռ մտածեցի, որ բայց ի՞նչ անեմ։ Արդեն ցույց տվեցինք, որ այդ ամբողջ խառնվելը ինքը բնական չի։ Այդինք բնական լինել միգուցե ավելի դժվար կլիներ պայքարի, բայց ինքը արհեստական է, արհեստական ներարկված է եւ արհեստականին աշխատում է։ Եվ երբ որ աշխատում է այդպես, ու երբ որ ամբողջը սկսում է հավասարվել իրար, ու այդ ամբողջ կեղտի մեջ դու կարող ես պահիտակ մտածել, որ չկա արև, չկա լուսին եւ չկան աստղեր, չկա լույսի աղբյուր։ Եվ ստեղից մենք սկսում ենք հայտնվում ենք մեծ լուրջ ճամփաբաժանի վրա։ Մի տարբերակը տխրությունն է։ Ես չեմ ասում տխրություն, ենթադրենք տխրությունից ազատ ես, բայց ու զգում ես այդ խորքային տխրությունը, եւ կարա լինի, օրինակ, մի շատ լավ փոխանցում կա ուսուցիչներից մեկին, որ ասում է, որ եթե խորը նայում ենք մեզ, ապա
տխրությունը ոչ թե թախից, այլ հենց տխրությունը, որտեղ թախիցը կարեկցանքի մասն է։ Ոչ թե թախից, այլ հենց տխրությունը եւ չընդունելը։ Այսինքն եթե դու ցում ես, չես ուզում այդ ամբողջ ընդունես, կարող է փոքրացնել ես, կարող է փակել մեր սիրտը, եւ ժամանակ աշխատում է մեր դեմ։ Եվ մենք սկսում ենք մտածել ու լավ։ Միգուցե փորձենք դրանում էլ լավ բան տեսնենք, որպեսզի կարողանանք մեր վրա լավ աշխատել եւ կարողանանք հաղթահարել այդ ամբողջը։ Եվ մտածեցի, ապա կա։ Եթե դժողքում ենք, իսկ մենք դժողքում ենք, ապա մենք ունիկալ շանս ենք ստացել իրոք հասկանալու, որոնք են մեր իրական արժեքները, իրոք հենվելու այդ արժեքների վրա։ Որովհետև եթե դու սովորական կյանքով ապրում ես պլյուս մինուս բարի, պլյուս մինուս չար, դու կարող ես մի քիչ տեղ փոքր բան անել, մի քիչ տեղ փոքր բան անել, դու շատ հաճախ չես հասկանում դու ինչպիսին ես։ Բայց երբ որ այդ ամբողջ չարիքը գալիս է շուրջդ, պատում է այդ սևի մեջ կարողանալ լույսին ապավինել, կարողանալ թեկուս մի փոքր լույս լինել, ինքը մեծագույն լույս է դառնում մթության մեջ։ Լույսի մեջ քո փոքր վառած մոմը չի երևում, մթության մեջ երևում է։ Մթության մեջ փոքրիկ մոմերի լույսերը կարող են լինել հենց այն կրիտիկական զանգվածը, որը կլուսավորի ամբողջը։ Լույսի մեջ բավարար չէ։ Դրա համար սա մեր մեծ ուրախությունն է, դա մեր մեծ ունիկալ շանսն է, ավելի շատ ընկալելու այդ լույսը, ավելի ամուր հենվելու այդ լույսին և ստայդ եմ այդ ամբողջ չարիքին դիմակայել։ Ես տեղից մտածմի նորից և նորից առաստելը, որ բազմիցս պատմել եմ, այդ պրիսվիտեր Իոանի առաստելն է, որը տարբեր-տարբեր մեկնաբանները տարբեր ժամանակներում փորձել են անդրադառնալ մեկնաբանել և այլն։ Ամենահավանական մոտեցումը, որ դա իրոք Տիբետի մասին էր և իրոք Դալայ լամաներից մեկի հին ժամանակներում։ Եվ ստեղից մենք սկսում ենք մտածել, ապ մենք չենք կարող ապահովել դիակրատիան, բայց մենք կարող ենք այդ հավատով ապրել, և մենք կարող ենք լիքը բաներում սահմանափակել, բայց մենք չենք կարող սահմանափակել մեր հավատի մեջ, եթե մենք ինքներս մեզ չենք սահմանափակում։ Դրա համար ժողովրդավարությունը ոսմունքի տեսանկյունից չարիք է, իսկ մենք պիտի կարողանանք շարունակել ապավինել լույսին։ Այսքանը